Mas não tirou uma foi na máquina, né? Mas não é mais, né? Que tá feito. Սրբազան պայքարը դա հեկանոսական արդեն մեկսի խմբակցությունում ընդհանրական կարծիք կա այս ամեն ինչի նկատմամբ թե խմբակցությունը թե քաղաքական թիմը առհասարակ շատ դրամաբանական է որ մշտապես քննարկում է ներքաղաքական իրավիճակը արտաքին քաղաքական իրավիճակը չգիտեմ Ռոբերտ Քոչարյանի հերթական քաղաքական պայքարը սրբազան կոչել ինչքանով է օգնում այդ պայքարին, բայց անձամբ իմ տեսակետնեք, եթե ուզում հարցնել, եթե ձեզ կհետաքրքրի իհարկե, կարող եք իհարկե չօգտվել այս խորհրդից, բայց խորհուրդ կտամ Ռոբերտ Քոչարյանի հերթական քաղաքական պայքարը սրբազան չանվանել, դա ավելի շատ ինչ որ կոմիկ դաշտ է տեղափոխում այս ամեն ինչը։ Դուք փաստեր ունեք դրա մասին։ Ինչի մասին։ Սրբազանի հետ կապված։ Դե Ռոբերտ Քոչարյանի ամբողջ, եթե Ռոբերտ Քոչարյանի ամբողջ խմբակցությունը, երբ որ ձեր նշած մարդու կողքը կանգնած է, դա բավարար քաղաքական փաստ չի, ապա ես էլ չգիտեմ, թե որ նա բավարար քաղաքական փաստ է։ 40-ից ավելի ուժ հանդիպել է։ Որ ուժեր, այդ 40 ուժերի տվեք այդ բոլ 40 40 կուսակցությունների անունները տվեք, խնդրում եմ ձեզ։ Դե ես հիմա հաթա։ Չէ, տվեք, ինչ որ մեկը կա, որ այդ 40 տվեք։ Այո, մար 20 կուսակցության անուն տվեք։ 20 Ինչ է անունը այդ կուսակցության։ Ինչ է այդ կուսակցության։ 20 կուսակցության, ասել եք 40, ժողով կներեք պատասխանեմ, էլ եթե ասում եք 40 քաղաքական ուժ, այսինքն այդ քաղաքական ամեն մի ուժին որպես առանձին միավոր որոշակի կշիռեք տալիս։ Հիմա քանի լրագրող եք, 7 լրագրող եք։ Խնդրում եմ ասում եմ այդ 40-ից 20-ի անունը գոնե տվեք, եթե այդ քաղաքական ուժերը իրենք իրենցով այնքան քաղաքական լուրջ միավոր են, որ դուք բոլորիդ էլ ճանաչում, բոլորդ էլ հարգված լրագրողներ եք, ասում եմ այդ 40-ից 20-ի անունը ուղղակի տվեք։ Եթե դուք տեսնեք, օրինակ Հայաստան խմբակցությանը Ռոբերտ Քոչար, ինչու նույն տրամբանությամբ չեք տեսնում այդ ուժերի։ Որովհետև այդ մյուսների անունները դուք նույնիսկ չեք հիշում հարգելի գործ։ Ուսակցությունը միացել է, միացել է։ Ֆանտաստիկ է, այո, այո, իհարկե։ Չեմ շփտում։ Այո։ Եվ այդ ամեն ինչը, եւ այդ ամեն ինչը միայն հիմնավորում է իմ ասածը, թե հակասում։ Հակը չի միացել, կարծեմ ասում եմ։ Դե բայց հակը նոր չի, որ Ռոբերտ Քոչարյանի հետ քաղաքական կոալիցիա կազմելու մտքեր ունի, Լևոն Տեր-Պետրոսյանը դրա մասին հանրային էլ է հայտարարել, կարծում եմ, ինչ որ այստեղ էլ նորություն չկա։ Մեծ հաշվ։ Պարոն Ալեքսանյան, ինչ ասում եք, որ Ռուսաստանի գործակալ է Սրբազանը։ Ով ես։ Ամեն դեպքում ձեր հրատարակչություններով այդպեսի ինֆորմացիա տարածվել, ամեն դեպքում այդ խոսակցությունը գիտեք հանրային դաշտում։ Հիմա այսպես թեզը փոխվում է շատ այն ժամանակ էլ, հիմա Ռոբերտ Քոչարյանի էլ ինչ պետք է ասի։ Ես նախ կներեք, ես նախ երբեք չեմ ասել, որ ինչ-որ մեկը Ռուսաստանի գործակալ է, շատ դեպքերում ինչ-որ մարդկանց ձեր նշած քաղաքական ուժերի ներկայացուցիչներին, որոշ դեպքերում ազդեցության գործակալ գուցե անվանած լինեմ, բայց Վազգեն Գալստանյանին չեմ անվանել, բայց չգիտեմ, թե դուք ինչ եք փորձում հակադրել Ռուսաստանի գործակալ լինելը Ռոբերտ Քոչարյանի հետ, որպես այդպեսին։ Իմ համեստ կարծիքով, օրինակ, այդ ամեն ինչը իրար այդքան ուղիղ հակադրելի չի, գոնե ազդեցության գործակալ լինելու տեսանկյունից։ Պարոն Ալեքսանյան, Գուգեն Արսենյանը, Բաբկեն Թունյանը մեզ հետ զրույցում մի քանի օր առաջ չեն բացառել, որ եթե Բագրատ Սրբազանը, այսպես անվանացակ, ներկայացնի քաղաքականներին, հետ է ուզում հանդիպել, գուցե քննարկեն։ Այսպիսի խոսակցություններ թիմում այս հարցերը քննարկվել են կամ միայն ես անկեղծ չեմ տեսնում դրա համար անհրաժեշտ ինչ որ պատճառ այդ հանդիպումը կազմակերպելու համար, հատկապես հաշվի առնելով այն փաստը, որ ձեր նշած անձնավորությունը Վազգեն Գալստանյանը չի խորշում ու երեսով է տալիս քաղաքական գործիչներին այն փաստը, որ երբ որ ինքը դեռ քաղաքական պրոցեսի մեջ չէր, մարդիկ որպես սրբազան իր աչքն են համբուրել։ Չեմ պատկերացնում այդ մարդու հետ ինչ կարելի է հանդիպել, ել չասած այն մասին, որ
մարդը գնում կանգնում երեկոյան, մի բանա խոսում, առավոտը գնում ներեգություն է խնդրում, ու տենց օրեր շառնակ խոսում ներեգություն խնդրում, խոսում հերքում ներեգություն։ Հաշինյանի հետ քննարկում եղել է, ինքը վստահեցրել է, որ որևէ քաղաքական process խորհրդարանում ի վերջո իշխանապահություն եւ իր հրաժարականի հարց քննարկելու է, որտեղ հարցերը իսկապես բայց ես չեմ պատկերա, չեմ անկեղծ չեմ հասկանում, թե ինչի պետք է նման բան քննարկվի առանց քաղաքական ճգնաժամի, չկա։ Ինչ քաղաքական ճգնաժամ, նույն ուժերը, որոնք 21 թվականից ի վեր պայքարում են այս իշխանության դեմ, շարունակում են պայքարել այս իշխանության դեմ։ Նույն Վազգեն Գալստանյանը, նույն Ռոբերտ Քոչյանի միտինգներին առաջին անգամ չի որ ելույթա ունենում։ Կարծեմ 22 թվականին էլ էլի նույն Ռոբերտ Քոչյանի միտինգին նույն մարդը մոտավորապես նույն Վարապաշարով նույն ելույթներն ունեցել ընդհանրապես, ինչ որ նոր բան էս ամեն ինչի մեջ, ես որպես այդպեսի չեմ պատկերացնում, որն է լայն համախմբում, որ Միհրան Պողոսյանը համախմբել է Ռոբերտ Քոչյանի հետ, հա ծափար է այսինքն դուք տեսել եք բազմաբար հանրահավաք, դա դե հետո էլ համապատասխան հանրահավաքությունների լավագույնը արտահայտում չէ։ Ինձ ինստումա ոչ, լավագույնը արտահայտում չէ, լավագույնը արտահայտում չէ, այս մարդիկ բանն է Ալեքսայը։ Դե մարդիկ էին, հիմա Ռոբերտ Քոչյանը մոտավորապես նույն չափի հավաք արել է 21 թվականի ընտրություններից առաջ եւ Եմ մենք հարգում ենք բոլոր քաղաքացիների համանadrական իրավունքը հավաքներ եւ բաներ անելու, բայց նորից եմ ասում, դա ներկայացնել ինչ որ մի էսպիսի չտեսնված բան, ասում եմ, նույն Ռոբերտ Քոչյանը 21 թվականի ընտրությունների քարոզարշավի վերջին օրը մոտավորապես նույն չափի հանրահավաք արել եւ այսինքն ճգնաժամ չկա քաղաքական։ Բայց դուք տեսնում եք ճգնաժամ, որտեղ եք տեսնում այդ ճգնաժամը։ Ոստիկանական ուժերով ամբողջ կառավարության ես ներփակում։ Դե կարող է խնդիրը նրանում է։ Այսպես բակներ։ Բայց կներեք, դա շատ նորմալ է, որտեվ են քաղաքական ուժերը, որոնք որ միտինգ են անում։ Նոյեմբերի 9-ին այդ նույն քաղաքական ուժերի նույն դեմքեր, ովքեր իդեպես միտինգում կան, աչքի են ընկել կառավարության շենքը ջարդելով, աչքի են ընկել Սրբազանը չէ, կողքի մարդիկ կներեք, կողքի մարդիկ։ Ամեն դեպքում անհանգիստ եք։ Դե կներեք, հազար ներեգություն, բայց երբ որ լրատվական գործակալություններ էին մտնում մարդիկ, ջարդում էին այդ լրատվական գործակալություններ, կառավարության շենք էին մտնում, ջարդում էին կառավարության շենք, ազգային ժողով էին մտնում, ազգային ժողով էին մտնում, ջարդում էին ազգային ժողովը։ Չէ, ես կարծում եմ ուղղակի ոստիկանությունը իր պարտականությունների շրջանակներում փորձում է ինչ որ կոնկրետ մարդկանցից, որոնքեր աչքի են ընկել նման հակաօրինական գործողություններով, պաշտպանել պետական գույքը, այդքան մի բան։ Ես հազանին հաջողած հասնել իրանց, որքան էլ ոստիկանական դու, եթե օրինակ ընդդիմությունը մանդատը վայրդենի, հանրությունը պատրաստվում է մանդատ վայրդենի։ Հանրությունը ի՞նչ, չհասկացա։ Արտահերթ խորհրդարանական ընտրությունների հարց կա օրակարգում, եթե օրինակ ընդդիմությունը մանդատը վայրդենի։ Նման հարց չկա, նման հարց չկա, ու իմ համեստ կարծիքով ընդդիմության մանդատները վայրդենելը արտահերթ խորհրդարանական ընտրությունների հարց չի լուծում։ Բանը Ալեքսանյան, ինչպես է վերաբերում իմպիչմենտի գործընթացը, որ ասում ենք սկսելու ենք եւ այլն։ Դե մենակ ասում են սկսելու են, հլա թող սկսեն, շատ հումորով եմ վերաբերվում, անկեղծ որ ասեմ, բայց այնքանով եմ հումորով վերաբերվում, որ նախ չեն կարողանում սկսեն ակնհայտորեն, երկրորդն է սկսելու պարագայում էլ միանշանակ դատապարտված ձախողման այդ գործընթացը։ Մի հատ էլ հստակեցնեմ, ասեք Նարեկ ջան, բան եք ասում։ Ներ քաղաքական իրավիճակի հետ կապված խմբակցությունում հստակ քննարկում եղել է, որ այսպես ասած կարծիք ձևավորվել, ամեն դեպքում դուք եւ այս պահին դեռևս պարոն Գունջուրյանն է այսպես ներկայացրել իրավիճակը, ընդհանրական գնահատական մոտեցում կա խմբակցություն ձևավորված, որտեղ ի վերջո քաղաքական մեծամասնություն է այդ հարցով քննարկում եղել է եւ Փաշինյանի հետ այս հարցները։ Կարինե ջան, ես անկեղծ չեմ հասկանում, թե ինչի մասին եք խոսում։ Եթե խմբակցության ընդհանրական դիրքորոշումը կարող եք տեսնել ազգային ժողովի նիստերի դալիճում ու առհասարակ, որպես եք ասում եք, որևէ այսպես ասած առնետավազք չի լինելու խմբակցությունը։ Լավ էլի, լավ էլի, ասենք անկեղծ էլի, ինչի հետ կապված պիտի առնետավազք լինի, ու կամ առնետավազք բառը իմ կարծիքով այդքան էլ տեղին չի, որտեվ մեր խմբակցությունից օրինակ падգամավոր կա, իմ քայլը խմբակցությունից, որ հիմա Հայաստան Դաշինքում падգամավոր է, ինձ թվում է ինքը առնվազն շատ չի ուրախանա, եթե իմանա, որ դուք իր այդ տեղափոխումը այդպես եք անվանել, օրինակ իմ կարծիքն է այդպես։ Դուք ասում եք, որ չի լինի այս անգամ։
նկատի ունենք մեր խմբակցությունը համալրվի, Հայաստան խմբակցությունը համալրվի քպեյս նոր падգամավորներով, ոչ։ Դե մոտավորապես նույն պրոցեսն եք նկարագրում, ինչը ես նկարագրեցի, ասում Արնետավաս բարը կորեկտ չի, բայց միանշանակ պնդում եմ, որ չի լինել։ Շատ նա հետագան ինչպես եք տեսնում։ Հիմա ինչ սպասումներ կա։ Դե իստումա ակնհայտ է, որ մարդիկ մտածում են ուղղակի ինչպես երեսը փրկելով դուրս գան այս պրոցեսից, չգիտեմ ինչքանով կհաջողեն, կարծում ճիշտ կլինի դա անել աղոթքով։ Դե մեկ ասում են հաշտության կոչա, մեկ ասում են հաշտության կոչա, մեկ հանրապետության հրապարակից իրենց չմիացողներին չհայ են անվանում, այնտեղ չգիտեմ ով հայ աստեղա, ինչ որ այս տեսակ արտահայտություններ են անում, նույն Վազգեն Գալստանյանը պարբերաբար ատելության խոսքա տարածում, ստերա տարածում, ես այդպիսի հաշտություն ու համերաշխություն անկեղծ ասած չեմ պատկերացնում, բայց եթե նույնիսկ պատկերացնելու էլ լինեի մեծ հաշվով, հազար ներերություն ես կոնկրետ մարդկանց հետ ընդհանրապես հաշտվելու ոչինչ չունեմ, եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծ մասը այդ կոնկրետ մարդկանց հետ, ովքեր կանգնած են Վազգեն Գալստանյանի թիկունքում, հաշտվելու շատ մեծ բան չունի։ Էլ չեմ խոսում այն մասին, որ Վազգեն Գալստանյանը մի մարդ է, ում թեկնածությունը որպես քաղաքական լիդեր 2023 թվականի սեպտեմբերին առաջակաշել ռուս ռոպագանդիստ Արամ Գաբրելյանովը, այդքանով հանդերձ։ Ես կարծում եմ ռուսական հետքեր տեսնում եք այս ամը։ Դե հիմա դուք չեք տեսնում, որ 23 թվականի անի ռուս ռոպագանդիստը ասելա, որ պետքա այս մարդը առաջնորդի, ու մի քանի ամիս հետո այս մարդը առաջնորդում է, որ ռուսական պետական լրատվամիջոց Սպուտնիկ Արմենիան օրնի բուն դրական լույսի ներքո լուսաբանում է այդ ամեն ինչը, դուք այդտեղ տեսնում եք, թե չեք տեսնում։ Դուք երեսը փրկելու մասին եք ասում։ Հանրապետության հրապարակում հրապարակվեց Նիկոլ Փաշինյանի, ինչպես շարժումը ներկայացնում, ստերի շարքը։ Ինչու՞ չարձական քեզ, արդյոք համամիտեիք նովանդակության հետ, որ խոստումներ եք տվել եւ չեք կատարել, ոչ որևէ կերպ իշխանությունը չարձական քեզ։ Կներեք իհարկե, բայց այդ աբսուրդի դոզան այնքան մեծ էր դրա մեջ, որ կարծում անլուրջ կլիներ ցանկացած մեկի համար արձագանքել դրա։ Անլուրջ կլիներ։ Ես մեկ-մեջ վերում անեմ, օրինակ։ Չէ, օրինակ ես մեկ-մեջ վերում, ես մեկ-մեջ չէ, մի վարքան ես, դե ես նախորդ հարցին պատասխանը, մեկ-մեջ վերում անեմ, որպես սուտ ներկայացված էր վարչապետի խոստումը, թե իբր ժամկետանց տույժերը ու տուգանքները պետքա համաներվեն։ Համաներում եղելա թե չի եղել, դուք լրագրող եք, գիտեք, եղելա թե չի եղել համաներում։ Տույժերի ու այնտեղ հենց այդտեղ հստա։ Դա ներկայացվել է որպես սուտ։ Հիմա ասեք, դրանից հետո լուրջ է այդ մարդկանց արձագանքելը, թե լուրջ չի։ Թե կարելի է ես անեմ, պարոն Ալեքսանյան, հիշեցնում եմ Նիկոլ Փաշինյանի հայտնի հայտարարությունը, Բաքվի բանդերում գտնվող մեր հայրենակիցները գրավել։ Ոչինչ, մեզ 2 ամիս էլ կսպասեն, բայց Հայաստանի անկախությունը, պետականությունը չեն վտանգի։ Քանի 2 ամիս է անցել, հիմա սա սուտ է թե սուտ չի։ Նարեկ ջան, դեկտեմբերին անցած տարվա չեք հիշում, որ գերիների շատ մեծ մասը շատ նկատի ուներ, ոչ թե ամբողջին։ Նարեկ ջան, շատ մեծ մասը գերիների վերադարձվել, իսկ մյուս գերիների մասով էլ ամենօրյա աշխատանք կատարում, ու այդ աշխատանքը նաև շատ հետաքրքիր է, էլի այդ գերիներին չբերելու մեջ վարչապետին մեղադրում էին, ասում էին մոռացել եք հենց դեկտեմբերին վերադարձի մասին, երբ որ հայտարարություն եղավ, դրանից մեկ օր առաջ էլ հենց ազգային ժողովը ասում էին մոռացել եք ու ոչ մի բան չեք անում։ Հաջորդ կամ 2 օր հետո, եթե չեմ սխալվում, 2 օր հետո այդ մեր եղբայրները վերադարձան այդպիսի մեծ քանակով, ու դա միանշանակ ուրախալի լուր էր մեզ համար, ու այդ աշխատանքը ամենօրյա որ տարվում, այդ աշխատանքը շարունակելու է տարվել, ասես։ Իսկ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարություն վերադարձեց բոլոր պահվող անձանց հետ, տարվում է այդ աշխատանքը բոլոր գերիների եւ պահվող անձանց մասով, տարվում է նրանց վերադարձնելու աշխատանքը ամենօրյա ռեժիմը։ Նույն անվտանգության հետ կապված, երբ որ ասում են գերիները պիտի մնան, որովհետեւ Հայաստանի անկախության անվտանգությունը։ Չէ, դեռ էլի այդպես բան չի ասվել, պետք է մնան։ Ոչ թե ինչպես մեջ բերվեց Ինգո
գործ ընկերոջ կողմից, որ դա Հայաստանի անվտանգության եւ անկախության համար է, բայց նույնիսկ դա չկա այսօր։ Դուք իշխանությունն էլ չի երաշխավորում Հայաստանի անվտանգությունը, դա եւս չկա։ Չէ, կներեք, իշխանությունը երաշխավորում է Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, բայց իշխանությունը չի կարող երաշխավորել, ոչ մի իշխանություն այս պայն աշխարհում չի կարող երաշխավորել, որ իր երկրի անվտանգության վրա հարցակում տեղ չի ունենա, ոտնձգություն տեղի չի ունենա։ Աշխարհի երհզոր երկրները այս պայն դա երաշխավորել չեն կարող։ Ու մենք առաջարկում ենք, ու մենք փորձում ենք, ու մենք ամեն ինչ անում ենք ներդնելու համար երաշխավորության նոր մեխանիզմներ, ու դրա համար օգտագործում ենք ամենակարևոր միջազգային գործոն ESPA-ի դրությամբ միջազգային լեգիտիմությունը։ Այն ինչ առաջարկում են մեր քաղաքական օպոնենտները, դա բախտախնդրություն է, ու դա ոչինչա ոչինչի մասին։ Իրականում անվտանգային խնդիր կա, որ ոստիկանական պատով մարդկանց չեն թողնում, որ ներս մտնեն։ Դե ինձ թվում է ԱԱՀ-ի հայտարարությունը հենց դրա մասին է, որպեսզի չխոչընդոտեն, ու ինձ ինչքան ես հասկացա երեկվա կադրերից, երբ շարժման առաջնորդը գնաց Կիրանց, 15 րոպե մնաց, հետ եկավ, այդքան էլ մեծ չէր ցանկությունը այնտեղ գտնվել, եթե մեծ լիներ կմնար։ Քան Ալեքսինյան, դուք ասացիք երեսը փրկելու մասին, այնինչ ինչպես տեղեկացանք, ամսի 26-ին մեծ հանրահավաք է սպասվում, որտեղ կարող են նաև որպես վարչապետի թեկնածու Բագրատ Սրբազանին ներկայացվեն։ Փաստորեն, դուք այս ամենը անտեսելու քաղաքականությունն եք։ Բայց ինչի ոչ մի նան։ Կոնսենսուս կա իրանձի շուրջ։ Կոնսենսուս կա։ Քաղաքական ուղերի հետ գնա։ Կոնսենսուս -1, որտեղ -1-ը Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է, թե կոնսենսուս -2, որտեղ -2-ը ժողովուրդն ու սահմանադրությունն են։ Եթե այդ կոնսենսուսն է, շնորհավորում եմ իրանց, հերթական արդեն իսկ սկզբան է ձախողված նախաձեռնության կապակցությամբ, մեծ հաշվով դա ակնհայտ է արդեն իսկ։ Եթե չէ, անկեղծ եմ ձեզ ասում, էլի այդ այնքան է աբսուրդի ժանրը մեծացը, ասում եմ սահմանադրությունը կփոխենք, որ երկխաղացին կդառնա վարչապետի թեկնածու, հա օքեյ, մարդը այսինքն կարա գնա, փաստացի ինչ է առաջարկում քաղաքացիություն ընդունելու համար շատ երկրներում, այդ թվում Կանադայում, Ռուսաստանում, այլ երկրներում եւս, մարդը գնում է երթում ա տալիս, երթում, ու այդ երթումը իրանից ենթադրում է, որ մարդը պետք է ապրի ու արարի նենց, որ ծառայի տվյալ երկրի, ասենք Կանադայի կամ Ռուսաստանի լավագույն շահին։ Հիմա այսինքն, եթե Հայաստանի Հանրապետությունը պիտի այդպիսի սահմանադրական փոփոխություն անի, դա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը պիտի ասի, դե տենց, մեր երկրի ղեկավարը կարա նաև ծառայի լավագույն շահին, օրինակ ինչ-որ այլ պետության, կամայական պետության, կներեք ավարտեմ, կամայական այլ պետության, ու կամ պիտի ասի, այս մարդու տված երթումը գրոշի արժեք չունի, որտեվ հա երթվել է, հա ինչ անենք, բանը ասել է, մատերը խաչարած են, ասեք նա։ Բայց չէ՞ կարծում, որ այս հանգամանքը ինչ-որ այսպես մանիպուլյացիան է, կամ որովհետև այդտեղ հոգևոր ծառայություն է իրականացվել եւ այնտեղ գտնվելու համար այդ քաղաքացին։ Չէ, Նարեկ ջան, ի՞նչ կապ ունի։ Ի՞նչ կապ ունի։ Ինչ կապ ունի, ինչի համար ուզում ես ստացած քնի, ստացել է, ստացել է։ Այսինքն մենք առաջնորդներ չունենք այլ երկրներում։ Ինչ առաջնորդներ։ Այլ երկրներում հոգեվ, այլ երկրներում հոգևոր առաջնորդներ, ովքեր ունեն այլ երկրի քաղաքացիություն, չեն կարող հավակնել Հայաստանի Հանրապետությունում վարչապետի կամ պատգամավոր պաշտոնին, արեք ջան։ Ինչն ասեղ անում։ Իհարկե թող ունենանք, իհարկե։ Ով էր իրեն ասում, դու ինչի ես երկխաղացի, երբ որ ինքը հոգևոր առաջնորդ է։ Խնդիրն էն է, որ մարդ եկել ասում է, ես ուզում եմ դառնամ վարչապետ, կամ ասում են ինքը պիտի դառնա վարչապետ, բայց միչև այսօր դեռ չի հրաժարվել այդ երկխաղացությունից, հասկանում եք։ Դե որ պայն, դե հասկանում եք, քաղաքական պրոցեսի մեջ մտնելուց առաջ դա չի արել, ասում է, այ հենց գարանտիաները լինի եւ այլն եւ այլն, այս հարցազրույցից հետո իդեպ եթե անել, այդ արդեն հաշիվել չի կներեք։ Մեծ հաշվով, ասում եմ, մարդը մտել է քաղաքական պրոցեսի մեջ, ասում եմ, դուք սահմանադրություն փոխեք, բայց ես քաղաքացիությունից չեմ հրաժարվում։ Պարոն Ալեքսանյան, վերջին անգամ եթե քանդել Պաշինյանին։ Մի քանի օր առաջ կարծեմ։ Ու քաղաքական կուսակցական, եթե չեմ սխալվում, կուսակցության հետ կապված հարցեր են քննարկել։ Քաղաքական իրավիճակի հետ կապված, որը վարչապետի կամ դուք չեք հետաքրքրվել վարչապետի դիտողությամբ վերաբերյալ։ Մենք բարբերաբար շփումներ ունենում ենք եւ քաղաքական ու ներքաղաքական հարցեր քննարկում ենք։ Մամուլը գրում է, որ Փաշինյանը վերջին շրջանում ծուցված է, հոգնած է, մտահոգ է, երևի ներքաղաքականի։ Մամուլը։ Որմա, կարող է, եթե այն մամուլն է, որը ամեն երեկո ցիտում է Վազգեն Գալստանյանը, խնդրում եմ դուք էլ մի ցիտեք, թե չէ հետո էլի պիտի ստիպված հաջորդ օրը հերքումներ ու ներեղություններ չռայլենք, այսպես չի կարելի շարժվել։ Պատասխանեք։
Դե հիմա լուրջ ես հիմա պետք է պատասխանեմ այն հարցին, թե ինչպիսին է Նիկոլ Փաշինյանի տեսքը։ Կներեք, էլի։ Տասնյակ հազարավոր քաղաքացիներ որտեղ են քաղաքացիները։ Հիմա Մայիսին դուրս են եկել հանրահավաք են արել, շատ լավ մեր քաղաքացիներն են ապրել, իրանց իրավունքն է դա, սահմանադրական, մենք շատ ենք հարգում նրանց հավաքներ անելու, սահմանադրական իրավունքը։ Դե ես նորից եմ ասում, Ռոբերտ Քոչյանը նման մի հավաք արդեն արել էր 21 թվականին, ակնհայտ է, որ այդ քաղաքական ուժերը ունեն որոշակի քանակով քաղաքացիների աջակցություն, այստեղ դե այս հարցը մի անգամ արդեն այս հարցը մի անգամ արդեն անդրադարձել ենք, բայց եթե ինչ որ մեկը դուրս գա փողոց ու պատահականորեն կամ զուգադիպորեն իր կողքին հայտնվի Ռոբերտ Քոչյանի ողջ խմբակցությունը, ապա այո, ով դուրս գա այդ կարգավիճակով, ուրեմն նրա թիկունքում կանգնած է Ռոբերտ Քոչարյանը։ Եթե անգամ տեսականորեն ընդունենք, որ Ռոբերտ Քոչարյանի այսպես նախաձեռնությամբ եւ այլն, բացի տեսականորեն, եկեք ընդունենք ու շարունակենք։ Հավաքվել է, չի նշանակում, որ օրինակ ժողովուրդը դե եթե եկ ձեր սիրած նախկիններին այս անգամ ավելի է, այս պահին ավելի է նախընտրում, քան այսպես գործող իշխանություններին, որի դեպքում լինում է։ Լավ, հիմա ես կպատասխանեմ, հիմա այդ դեպքում եթե տանում եք այդ դաշտ, պատասխանեմ այդ դաշտում։ Նախ շեշտելով ու վերա հասկացա, չի նշանակում, որ այս պահին ժողովուրդը ավելի շատ հիասթափվեց ձեզնից, քան ձեր սիրած նախկիններից։ Ոչ, որովհետև նորից եմ ասում, Ռոբերտ Քոչյանը նույն 21 թվականի ընտրություններին նույն չափի հանրահավաք արել է մոտավորապես, սա մեկ։ Երկրորդը, եթե այդ մարդկանց քանակով ենք շարժվում առաջ, ապա մայիսի 9-ից հետո այդ նույն հավաքը 30,000 հոգու մասնակցությամբ մեր քաղաքացիների, ում սահմանադրական իրավունք, նորից եմ ասում, շատ եմ հարգում, մասնակցությամբ հավաքը դարձել է Սուրբ Աննա եկեղեցու բակում երեկոյան 100 հոգանոց հավաք։ Այդ դեպքում արդյոք դա չի նշանակում, եթե ձեր ասած տրամաբանությամբ շարժվենք, արդյոք դա չի նշանակում, որ այդ բոլոր մարդիկ իմ կարծիքով չէ, իմ համոզմամբ մարել է շարժվում, բայց եթե ձեր տրամաբանությամբ գնանք ի դեպքը, եթե ձեր տրամադրություններ են, կներեք, էլի ավարտեմ, էլի շատ եմ խնդրում ավարտեմ, եթե ձեր տրամաբանությամբ շարժվենք առաջ, ապա կստացվի, որ 30,000 հոգուց շարժումը վերածվել է 100 հոգանոց երեկոյան հավաքների, որի ժամանակ երեկոյան ընթերցանության ժամանակ ընթերցում են կեղծ լուրեր։ Ինչպիսի տրամաբանություն է քաղաքացիական պայմանագիր խմբակցության Facebook-յան չաթում, որտեղից գիտեք արտահոսքեր են եղել, մտահոգություններ։ Հա, արտահոսքեր են եղել։ Դուք եք անգամ ասել, որ ի՞նչ եմ ասել։ Ինչ քաղաքական խոսակցություն է, ի՞նչ եմ ասել։ Պարոն Ալեքսանդրյան, դուք անդրադարձել եք այդ արտահոսքերին եւ ասել եք, որ սա նորմալ է, ներքին քաղաքական խոսակցություն է եւ այս մեն բանը մենք նաեւ հրապարակային ենք ասում։ Ես ասել եմ, որ այն ինչ է ինձ հետ է կապվում, ես այդ ամեն ինչ պատրաստ եմ նաեւ հրապարակային ասել ու մեր բոլոր քաղաքացիներին անկախ իրենց քաղաքական հայացքներից կոչ անել, որ ոչ մեկի նկատմամբ պատելության, բռնության եւ նմանատիպ այլ կոչեր չանեն, սա մեկ։ Երկրորդը, ինձ իրականում շատ է ուրախացնում այն չեկիստական բերկրանքը, որ որոշ քաղաքական սևդոգործիչներ, որոշ քաղաքական կամ սևդոկուսակցություններ ունենում են, երբ տեղադրում են ինչ-որ սքրինշոթանման, ինչ-որ նկարներ իրանց էջերում։ Մեր ներկուսակցական տրամադրությունները կարող եք հիմա կարդալ իմ դեմքին։ Պարոն Ալեքսանդր, շատ լավ է, ամեն ինչ նորմալ է։ Դե առնվազն այն կոնտեքստում, որում որ դուք եք տալիս հարցը, կարծում եմ, պարոն Ալեքսանդրյան, ներողություն, հրապարակը դեռ շարունակվում է համարվել ժողովրդավարության բարձրագույն, հայ իշխանության բարձրագույն մարմին, թե ինչ որ բան է իշխանության։ Նայեք ջան, ինձ թվում է ինչ որ այլաբանության եք հղում անում։ Հա, այլ ըստ երևույթին ինչ որ այլաբանության եք հղում անում, չեմ հիշում հիմա կոնկրետ կոնտեքստ, ասում եմ, չեմ հիշում Ա չեմ հիշում կոնտեքստը ամբողջական, որ կոնտեքստը ամբողջական հիշում ասածները չեք հիշում։ Ոչ բոլոր ասածներն եմ հիշում։ Եվ որ ասացիք ներողություն, ատելության խոսքին դեմ եք, որ հա տարածվում է Նիկոլ Փաշինյանին, հետ ասում եք, որ ինքն էլ չտարածի, երբ որ մարդան ուզում է գործյուր կերցնի, ասում եք, որ բան վարչապետ դա ատելությունն է, բռնությունն է, մի տարածեք, թե ոչ։ Ինձ նորից թվում է դուք էլ ինչ որ այլաբանության հղում եք անում, որի կոնտեքստը ես այդքան էլ լավ չեմ հիշում, արիք այլաբանությունը։ Դե ակնհայտորեն։ Ա, այդ ձեր ասած, ձեր նշած բաները առնվազն ակնհայտորեն ինչ որ այլաբանությունների մասին է խոսքը,
ուղիղը ըստ դրանց ուղիղը ըստ երևույթին պետք է լինի պատժել օրենքի ողջ տարին եւ ողջ խստությանը համապատասխան։ Պարոն Ալեքսանդրյան, այս օրին նաեւ ոստիկանական ուժերի ներկայացուցիչների նկատմամբ են վիրավորական խոսքեր հնչում, բարորդների նկատմամբ եւ այլն։ Մարդկանց մոտ հարց է առաջանում, թե այս խնդիրները ինչպես են լուծելու, կրկին օրենքի ուժով, թե սпасելու են միջև շարժումը մարի, որովհետեւ բազմաթիվ քաղաքացիները դժգոհ են նման պահված։ Դե սա եւս մի դրսեւորում է մարող շարժման, որովհետեւ շատ հաճախ մարող շարժումները գնալով ավելի մարգինալանում, ավելի ագրեսիվանում են, թե իրանց խոսույթում, թե իրանց պահվածքում որպես այդպեսին, այսինքն չստանալով հանրության աջակցությունը, փաստացի մնալով շատ փոքր խմբով, այդ խմբը գնալով ավելի ու ավելի ագրեսիվ է դառնում, ու ձեր նշած դեպքերը թե ոստիկաններին հայհոյելու, թե վիրավորելու, այդ անեցքի ամբողջ դոզան ոստիկանների վրա թափելու, շարքային քաղաքացիներին վիրավորելու, հայհոյելու ուղղակի այդ անթույլատրելի, այդ զզվելի դեպքերը բոլորը հենց ցուցիչն են նրա, որ շարժումը փաստացի մարել ու կարելի ասել մարգինալացել է արդեն։ Պարոն Ալեքսանդրյան, ամեն դեպքում երեք մի քանի շերտ պատոստիկանական խմբեր կային իրացում, բայց Բագրատ Սրբազանին հաջողվեց, չգիտենք երբ ասում են հրեշտակի թևերում, բայց հաջողվեց հասնել իրան։ Դուք դա ինչպես կարող եք նատել, երբ շատ ոստիկանական խմբեր են, բայց Սրբազանին հաջողվում են։ Այսինքն ոստիկանությունը այսպես ընթառաջ է գնացել, ամեն դեպքում թույլ է տվել Սրբազանը հասնել իրաց եւ հետո իրենց մեքենայով։ Ես չգիտեմ ինչպես է հասել այնտեղ, բայց շատ լավ է, շատ ուրախ եմ, որ իրականում ձեր նշած ազնվորությունը Վազգեն Գալստանյանը, ես շատ ուրախ եմ, որ Վազգեն Գալստանյանը հասել է այնտեղ, փաստացի մնացել է 15-ից 20 րոպե, դրանով իսկ ապացուցելով, որ բացի իրանցում շոու անելուց, բացի բազմաթիվ լրագրողների, առանց բազմաթիվ լրագրողների ու մնացածի մեծ հաշվով, մնացած ամեն ինչը այդքան էլ էական չի իրենց համար։ Ой, լավելի կարի մեջան, անկեղծ։ Դե գնացել ասել լուծումը Երևանում է, հիմա գնում եմ, դուք հիմա։ Դե գեկել էրել խեր գնացել, որ մի հատ էլ ընդեղ ասել, որ լուծումը Երևանում է, թող լուծեր։ Այսինքն կներեք էլի լուրջ չի ես ամեն ինչը։